Thank you for joining CivilNet. I am Rafi Dudaklian and I will be your host, your guest host for the next 90 minutes. We had an interview earlier with Gilavian, the director of the CEO of Aurora Initiative, and now we'll have an interview with Talar Kazanjian, the executive director of AGBU Armenia. But this interview will be in Western Armenia, a dialect that I miss a lot and I really enjoy would love to discuss my subject with Talar today in Western Armenia. Talar, բարի եկացեք եւ շատ ուրախ եմ որ այսօր մեր դաղավարի մեջ եք։ Բարի տեսանք, ողջույն Ռաֆի։ Talar, դուք իբրև AGBU-ի հայ ընտանուր բարեգործական միության գործադիր դնորեն Հայաստանի մեջ, քանի տարի է որ Հայաստանի մեջ ձեր գործունեությունը գծավալ եք։ Ես ուրեմն մոտ շրջանին մեկ ամիս ինքրեթե մեկ տարի պիտի լա որ AGBU-ի մեջ կգործեմ Հայաստանի մեջ, բայց Հայաստան տեղափոխված եմ ինքրեթե 4 տարի առաջ։ 4 տարի Հայաստան եք ընտանիքով ընդդատեմ։ Հոս ես ընտանիք կազմեցի։ Այստեղ, շնորհավոր։ Եվ այսօրվան մեր թեման՝ պիտի լա Հայաստանի սպիրք հարաբերությունները ցեղասպանությունեն 102 տարի հետո։ Դուք իբրև սպիրկահայ, որ Հայաստան տեղափոխված եք եւ 4 տարի արդեն երեւի հատկի առաջ կացած եւ այցելությունները մի քանի անգամ եկած կացած պետք է լակ։ Դուսի ձեր փորձարությունը իբրև սպիրկահայ ցեղասպանության դարերիցները նշելու եւ Հայաստանի ձեր փորձարությունը գրնակ պարտադական մտալ եւ ասել, որ դուսը ինչպես կնշեիք Հայաստանի ինչ են տարբերությունները, ինչ են նմանությունները։ Շատ ճիշտ նշեցիք։ Ուրեմն շատ կան նույնանմանություններ, բայց տարբերությունները բավականին են եւ հետաքրքիր։ Ես չէի ասել վատ կամ լավ, բայց հետաքրքիր տարբերություններ են։ Սպյուրքի մեջ ինչ որ ցեվով սովորության վերածված է ասաբիլ 24-ի օրը, որովհետեւ ուրիշ արիթներ կարելի չի գանթեր, որ սպյուրքի համայնքները գմիացնեն։ Ուրեմն միակ միասնական արիթը եղած է ասաբիլ 24-ի դոնագադարությունները կամ եւ ինչ որ դեղի գունենա, ինչ որ չափով ադի լավ է եւ քիչ մը այսպես դոնագադարության, այլ եւ ինչ որ իվենթի մը գվերածե, հա Հայաստանի մեջ իրականությունը դարբեր է, Հայաստանի մեջ մեկ ավելի մեր գսկանք, որ ոտքերը քետնին վրա են, ավելի հարցերը ռեալ են իրականության մեջ։ Եվ այսօր օրինակի համար իմ առաջին անգամն էր, որ ապրիլ 24-ին ես Հայաստանի մեջ կգտնվեմ եւ ժողովրդին հետ կալեցինք դեպի բարձրացանք դեպի դիձեռնագաբեր եւ սկացումները շատ հուզված էինք, բայց եւ նաեւ շատ այսպես կսկաս, որ շրջաբադված ես կանքուն ես ուս-ուսի դված բարձրանում դեպի դիձեռնագաբեր ժողովրդի հետ, քիչ մը դարբերը սկացում մնե։ Հետաքրքրական է, որ գնշեք այդ մեկը, բայց ես հետևյալ հարցն էլ գուզեի ավելցնել։ Օրինակի համար սպյուրքի մեջ ամեն տարի որ գնշվի ցեղասպանությունը, երիտասարդները ընդհանրապես նոր սերունդները դաստիարակվին ցեղասպանության պատմության հիշատակումով եւ փոխանցումով, եւ իրենց ինքնությունը ցեվով նաեւ գապ ունենա ուղագիորեն ցեղասպանութենեն վերաբրողներու պատմություններուն հետ, այսինքն իրենք իրենց հայկականությունը նաև գգաբեն վերաբրողներու պատմության ցեղասպանության։ Հայաստանի մեջ նույն սկացումը դուք ունեցած եք, որ ժողովուրդ ունի։ Այո, ինչ որ չափով այո, որովհետև ճիշտ է, որ մենք սփյուրքի մեջ, մանավանդ արևմտյան սփյուրքին մեջ, մենք կգարձենք, որ մենք ենք միան վերաբրողները եւ մենք ենք միայն, որոն նախնիները անցած են ցեղասպան, բայց իրականության մեջ սաղ Թուրքիայի արևելյան շրջաններեն դեպի Հայաստան եկած հայերը, որ էլի մեծացիվ, որ հոս հասած են Հայաստան եւ հետո սովետական Հայաստանի մեջ մաս կազմած են իբր քաղաքացի, իրենք էլ շատ մեծ ծևով կապված գսկա եւ այդ ժողովրդին մեջ այդ սկացումը շատ մեծ է։ Ուրեմն նույնիսկ ցեղասպանությունը իրականության մեջ դարբեր դիդանգինները նայելու եւ հասկանալու այս իրականությունը կա, նույնիսկ այդ մեկ իրականությունը, մեկ
ցեղասպանություն, որ ինչ որ չափով եւ նաեւ գմիացնե հայ ժողովուրդին, դարբեր angle-ներ ունի, եթե գուզեք viewpoint-ներ ունի։ Բայց անպայման ժողովուրդը մեծ է, ով այսինքն գսկա, գաբրի, այդ ամեն ինչը եւ գհիշե եւ գբահանչե, այսինքն այդ ամեն սկացումները նույնն են գրեթե դուրսի եւ ներսը։ Այո։ Օրինակի համար Սիմոն Վրացյանը եւ 1018-ի եւ 1018-20 թվականի պատմությունը բոլոր կրողները այդտեղ հիշեն 100 հազարավոր սովամահության հասած գաղտականներ, որ Հայաստան ժամանած էին եւ ճանապարհներուն ճամփաներուն վրա իրենց ողբն ու լացուգոցը գլսվեր եւ այդ գաղտականներուն մեծ մասը մնացին Հայաստան եւ այսօր եթե քայլենք Երևանի փողոցներով կամ այլ շատ մարդկանց պիտի հանդիպինք, որոնք պիտի սեն իր ծնողները Արևմտյան Հայաստանի այսինչ գյուղին կամ այն ինչ նահանգեն էին։ Հետո կան նաև հայրենատարսները 1946-ին։ Այս միտով հիմա, որ հայրենատարսության մասին խոսին, 46-ին հետո, որ հայրենատարսությունը սկսավ, ցեղասպանութենեն հետո հիմա նյութ մը գա, որ լավագույն գաղափար մը գարձարձվի, որ վերաբերելու, գոյադևելու ամենեն լավագույն քայլը հայրենատարսությունն է, Հայաստանն է։ Բարեգործական միությունը այդ ուղղությամբ ինչ աշխատանքներ կդանի, որ Հայաստանը դառնա լավագույն ապրելավայր։ Շատ լավ հարց տվեցիք եւ ես կկարծեմ, որ ոչ թե միան հայ կամ բարեգործական ընդհանրությունը, ամեն գազմագերբություններուն եւ ժողովրդին Սփյուռքի եւ Հայաստանի մեջ ամենամեծ մտահոգությունն է այսօր, որովհետեւ իրականչամիտ իմաստը ինչ է վերաբերելու, եթե պիտի չի ունենանք ամենալավ վերաբերելու համար պայմանները մեր համար, ադի մեր հայրենիքի մեջ, որն է Հայաստանը։ Հայաստանը այն տեսակի երկիր պիտի սարքենք, որ ոչ թե մեր անցնաբես իբր ասք վերաբերելու փաստը ունենանք ժողովուրդ աշխարհին ցույց տալու, այլև մեր երկիրը ոչ թե վերաբրած, ինքը ծաղկող երկիր պիտի ելնա։ Ամեն իմաստներով ես կկարծեմ, որ հայկական բարեգործական ընդհանուր միություն եւ ուրիշ կազմակերպություններ փուլային եւ անցումային շրջաններ գաբրին պետք է ասել, մինչեւ անկախությունը շատ էր մեծ ֆոկուսը, հա, Սփյուռքի վրա, որ Սփյուռքը պետք է պահպանել, երիտասարդությունը պետք է գրթել, որպեսզի իրենք մոտս կան իրենց հայրենիքին կամ իրենց ինքնության, եւ այն անկախութենեն հետո լրիվ ուրիշ եղավ մոդեցումը, այսօր ունինք անկախ Հայաստան, որը մենք ամեն ժամկով պետք է փորձենք ադիգա իրապես լավ երկիրի վերածել։ Հոպենուցմենը շիդագը ներքին մի քանի դարիներուն ներքին շատ մտորումներ է եւ շատ մը այսպես խմորումներու շրջանի մեջ է, այն իմաստով, որ իրապես կփորձենք վերարժևորել ամեն ինչ, որ գնենք Հայաստանի մեջ, վերարժևորել այն իմաստով, որ մենք պետք է այլևս անցնենք այդ փուլը, որ Հայաստանը չուր, լույս եւ չերմություն չունեցած դարիներուն մենք մեր առաքելությունը ուրիշ էր, այսօր մեր առաքելությունը ուրիշ է։ Այդ դարիներուն եւ հանդերձ հայկական բարեգործական ընդհանուր միությունը հիմնեց ամերիկյան համալսարանը, օրինակ Հայաստանի մեջ, այսինքն գրթության չադակով լինելը, անոր հանդեպ ունեցած լուրջ մոդեցումը չփոխվեցան դարիներու ընթացքին, եւ այսօր գրթությունը շատ մեծ մաս եւ բաժին կգազմի մեր այստեղի ծրագրերուն, բայց եւ նաեւ հիմա մենք պիտի փորձենք եւ կփորձենք արդեն քիչ ավելի լայնածավալ ձևով փորձել ավելի մոդենալ եւ ավելի իրապես մասնիկ դառնալ ժողովրդին հարցերուն եւ այդ հարցերը լուծման մեջ մենք մաս կազմենք եւ դերակատարություն ունենանք։ Օրինակ նաեւ դեսագետ կա կամ ավանդություն կա, որ բարեգործական միությունը հոպենտմենը քաղաքական հարցերեն հերու կմնա, բայց Հայաստանի մեջ շատ հարցեր քաղաքական պատճառներով գծակին, ներքին դարագարծություններ եւ այլն, կամ վատ մենեջմենթի, վատ ղեկավարման պատճառներով գծակին, օրինակի համար դնդեսության վիճակը, կոռուպցիան եւ այլն, քաղաքականութենը հերու մնալու բարեգործական աշխատանքները ապակաղաքականացած ձևով առաջ տանելու, բայց նաեւ քաղաքական այս ներկա դրվածքի մեջ չեք հանդիպիր արդյոք որոշ դժվարություններու, թե կարողացած եք հավասարակշռությունը գտնել։
Այս հավասարակշռությունը պատմականորեն գուկա նոր բանը չէ, ուզեմ միայն հիշել, որ նույն ինքն բարեգործականի առաջին դարիներուն ընթացքին բարեգործականը ճիշտ է քաղաքականացված չէր, բայց այդ չի նշանակել, որ ինքը քաղաքականությամբ չէր զբաղվեր եւ ոնց որ ասեցիք ժողովրդին մոտ չէր լար։ Ես կուզեմ մեկ օրինակ բերել, որ Վերսայի ժողովին 1919-ի, որտեղ հայկական ներկայությունը շատ կարեւոր էր, որովհետեւ արդեն միջին արևելքի եւ ամբողջ այս շրջանին ապական եւ ժեոպոլիտիկ բաժանմունքները կորոշվեին, Հայաստան երկու պատվիրակություն ուներ, մեկ պատվիրակությունը Բողոսնուբար Փաշայի ղեկավարությամբ քացածերնդի եւ հայկական ժողովու եւ հայ ժողովրդի իրավունքները կպաշտպաներ եւ կներկայացներ։ Հետո ներքախտի ժամանակ ամենամեծ ներքախտի չադակովներեն կամ օկնողներեն մեկը հայկական բարեգործական ընդհանրություն եղած է։ Այսօրվա թրությամբ կա, այո, ճիշտ է, քաղաքականությունը ամեն ինչ է, քաղաքականությունը ամենուր է, մենք կփորձենք մեր ծրագրերը այնպիսի ձևով ուղղել, որ իրականության մեջ, նույնիսկ եթե politics-ի մեջ չենք, policy-ի մեջ ըլլանք, հա, անգլերեն ադարբերությունը կա, բայց հայերենի մեջ չի երևար այդ բարի փարախաղը, այո։ Policy-ի մեջ ըլլան ինչ կնշանակե։ Policy-ի մեջ ըլլալը կնշանակե, որ փորձել օրինքի թաշտը, հա, այնպիսի ձևով բարելավել, օգնել եւ օգտակար դառնալ, որ անին բարելավի եւ ճիշտ ուղղության վրա դրվի։ Policy-ի մեջ կնշանակե, օրինակ, քաղաքացիական հասարակության զարգացման օգտակար դառնալ, փորձել նայել, որ ինչպես կապել այդ քաղաքացիական հասարակությունը, օրինակ, թուրսի հետ եւ թուրսի հետ ասելով ոչ թե միայն սպյուրքը ի նկատի ունենք, այլ եւ նաեւ ընդհանուր համապատասխան հանրությունը, որովհետեւ իրականության մեջ ոևէ մեկ երկրի զարգացում միայն պետականության զարգացումով չէ, այլ եւ նաեւ քաղաքացիական հասարակությունը շատ մեծ մասնիկ մնացած զարգացման մեջ, եւ մենք պետք է եւ նաեւ փորձենք Հայաստանի քաղաքացիական հասարակությունը հասնել այդ մակարդակին։ Այո, շատ ժամանակ չմնաց մեզի, իբրև սպյուրքահայ, որ արդեն 4 տարի Հայաստան է, ընդանիք կազմած եք Հայաստանի մեջ, Հայաստանի մեջ կաշխատիք, եւ առաջին անգամ լալով ձիզերնագապերտ բարձրացակ ձեր հայրենագիտներուն հետ, եթե ուզեք պատկանը փոխանցեմ ձեր սպյուրքի համայնքներուն մեջ գտնվող հարազատներուն, ընկերներուն, կես ռոբեի մեջ կամ մեկ ռոբեի մեջ, ինչ կրնակ կսել։ Ես պիտի թույլ տվեք գրգնեմ բարերը Էրիկ Իսրայելյանին, 3 խոստում ֆիլմի pre-screening-ներ, վաղը կամ յուսօր արդեն Հայաստանի մեջ ադիգա տեղի ունենա ֆիլմի տադերասրահներուն մեջը, ինքը ասավ, այո, մենք անցյալը կհիշենք, բայց ապական Հայաստանն է։ Եվ ես կուզեի այդ նամակը եւ այդ ուղերձը տալ մեր սպյուրքահայերուն, որովհետեւ իրապես ապական Հայաստանն է։ Անցյալը միշտ պիտի հիշենք, բայց ապական Հայաստանն է, ուրեմն մեր ուշադրությունը նաեւ պետք է կենտրոնացնենք ուժեղ, հզոր, զարգացող, զարգացած Հայաստանի վրա։ Շատ ճիշտ պատկան է, շատ լավ պատկան է, շատ շնորհակալ եմ, որ այսօր միացաք մեզի եւ այս հաջելի զրույցը ունեցաք մեր հետ։ Ձեզի կցանգանանք հաջողություն։ Ապրիլ 24-ը ճիշտ է սուկի օր է, բայց նաև առաջ նայելու, առաջ քայլելու, առաջ գնալու առիթ է, ուխտը վերանորոգելու առիթ է։ Շնորհակալություն Դալար։ My guest today was Դալար Կազանչյան. She is the executive director of AGBU Armenia, and we had an interesting discussion in Western Armenian about diaspora Armenia relations after 102 years of genocide history. Thank you very much for joining us. Be with us, stay with us. We're going to be coming back with another interview, and hopefully you will enjoy it. Thank you.